Մազերի փոխպատվաստման մասնագիտացված կենտրոն։ Եթե անդրադարձ կատարենք հայ ժողովրդի և Ռուսաստանի միջև հարաբերություններին դարերի ընթացքում, չէ ցանկանա ասել այս բաժանումը, բայց գուցե շատերի համար դավաճանված լինելու զգացողությունը։ Այս լարվածությունը որքանով է պատմական։ Գիտեք, ես եթե դուք պատմական կոնտեքստն եք ընդգծում, ես այդ պատմական կոնտեքստում ոչ այնքան կընդգծեի Հայաստանի, հայ ժողովրդի և Ռուսաստանի հարաբերությունները, որքան կընդգծեի Հայաստանի և Թուրքիայի կամ Հայաստանի կամ և տարածաշրջանի թուրքախոս ժողովրդների հարաբերությունը, ավելի ճիշտ Հայաստանի հարաբերությունը Թուրքիայի և Ադրբեջանի հետ։ Այստեղ են բոլոր հարցերը և այստեղ են բոլոր հարցերի պատասխանները։ Եվ ես հենց այդ տրամաբանությունն եմ դնում, որ մենք պիտի աշխատենք առաջին հերթին մեր տարածաշրջանում մեր հարաբերությունները բարելավել, ում հետ ունենք լավ հարաբերություններ, այդ հարաբերությունները ավելի լավը դարձնել, խոսքը Վրաստանի և Իրանի Իսլամական Հանրապետության հետ է, ում հետ հարաբերությունները լարված են կամ չկան հարաբերություններ, այդ հարաբերությունները ստեղծենք և փորձենք քայլ-քայլ գնալ առաջ։ Շատ կարևոր մի հանգամանք է, և ես անկեղծ ասած այդ հարցի պատասխանը չունեմ, և ես աշխատում եմ իմ չափով և իմ մասով այդ հարցի պատասխանը Հայաստանի վերաբերելի կամ Հայաստանի անելիքի մասով գտնել, շատ կարևոր է, թե մենք ինչքանով կարողանանք ձևակերպել տարածաշրջանային շահեր, որովհետև երբ որ մենք չունենք ձևակերպված տարածաշրջանային շահեր, ընդ որում այս համատեքստում տարածաշրջանային շահեր ասածը կարող ենք հասկանալ մի քիչ ավելի նեղ և մի քիչ ավելի լայն համատեքստում, Հարավային Կովկասի համատեքստում և ավելի լայն համատեքստում, շատ բան կախված է նրանից, թե ինչքանով մենք կարողանանք ձևակերպել տարածաշրջանային շահեր։ Որովհետև երբ որ չկան ձևակերպված տարածաշրջանային շահեր, երկրների, ինքնիշխան երկրների շահերի միջև սկսում են լարումներ առաջանալ, որոնք չկառավարելու դեպքում իրենք դառնում են սրացումներ, էսկալացիաներ, պատերազմներ։ Բայց հենց այդ լարումները կառավարելու ճիշտ և գրագետ ձևը տարածաշրջանային շահերի մասին պատկերացումներ ունենալն է, որովհետև գիտեք, մենք չենք կարող այնպես անել, որ տարածաշրջանի բոլոր երկրները լինեն և ժողովուրդները լինեն նույնական մտածողությամբ, նույնական պատկերացումներով, ընկալումներով և այդպես շարունակ, և պետք չի դա անել, որովհետև այն, ինչ դառնում է հակասությունների պատճառ, երբեմն կարող է դառնալ փոխլրացման պատճառ, էլ չեմ ասում, որ այդ մշակույթները, այդ պատմությունները և ավանդույթները կարող են մեկը մեկին լրացնել, դրանք, բայց պետք է գտնել այդ բանաձևը, ինչպես դրանք ձևակերպել և դասավորել, որ դրանք ոչ թե բախվեն, այլ մեկը մեկին լրացնեն, մեկը մեկին ընդգծեն, ուժեղացնեն գուցե, և սա հնարավոր է ունենալ միայն տարածաշրջանային շահ նախ վերնագիր ունենալու վրա, որտեղ տեսեք, մենք նույնիսկ վերնագիր չունենք, այսինքն ոչ թե մենք խնդիրը դրել ենք, չենք կարողանում լուծել, մենք նորմալ խնդիրն էլ չենք դրել, այսինքն դեռ վերնագիրը չունենք, հիմա ես կարծում եմ, որ մենք այդ վերնագիրը պետք է ունենանք և փորձենք այդ վերնագիրի ներքո ստեղծել բովանդակություն, ինչպիսին կլինի և պետք է լինի այդ բովանդակությունը, ես չեմ կարող ասել, որովհետև դա
կարող է լինել միայն համագործակցության եւ ինչ որտեղ համատեղ աշխատանքի արդյունք։ Ես չեմ կարող պարծենալ, որ մենք տարածաշրջանում այդ աշխատանքը բավարար չափով անում ենք, բայց ես կարծում եմ, որ եթե մենք մնանք այն պայմանավորվածությունների շրջանակում, որոնք արդեն հայտնի են եւ որոնց մասին ասացի, նման բան ունենալու հնարավորությունները կմեծանան։